Senhor, Jesus'a ususanımır. Biz Parisçilerin oranki vartapetleri, oran kavakbeliğin Galiye'ye bir hastaneye bulur kavakları diye ususanımız. Nasıl tatayın? Yeftiyor zor ütüne nıra hedir. Yev nıra miçotsov bıcışkundur. Yev ağa martik mahiçov mi mart beresin, bol antam alıcır. Yev uzun meyin nıra nerz mıtsnayın. Yev dınır nıra araç. Եվ երբ ամբողի պատճառով նրան ներս մտնելու միջոց չգտան, բարձրացան տանիք եւ կտորի բարձունքից նրան վայր կախեցին ու մահիճով հանդերձ իջեցրին մեջտեղ Հիսուսի առաջ։ Տեսնելով նրանց հավատը Հիսուս ասաց նրան. «Ով մարդ, թող քո մեղքերը քեզ ներվեն»։ Որենց գետներն ու փարիսիցիները սկսեցին խորել եւ ասացին. Ով է սա, որ հայհոյանքներ է ասում, ով կարող է ներել մեղքերը, եթե ոչ միայն Աստված։ Հիսուս, գիտենալով նրանց մտածումները, պատասխանեց նրանց եւ ասաց. «Ինչ եք մտում ձեր սրտերում, որն է ավելի հեշտ ասել քեզ ներված կնեն քո մեղքերը, թե ասել վեր կաց եւ քայլիր, բայց որպեսզի իմանաք, թե մարդու որդին իշխանություն ունի երկրի վրա մեղքերը ներելու»? Ասաց անդամավորին. «Քեզ եմ ասում, վեր կաց, վերցրու քո մահիճը եւ գնա քո տունը»։ Եվ իսկ այն բոլորի առաջ վեր կենալով իր վրա առավ այն, ինչի վրա ինքը պարկել էր, գնաց իր տունը եւ փառավորում էր Աստծուն։ Բոլորին զարմանք պատեց եւ փառավորում էին Տիրոջը, ահով լցվեցին եւ ասում էին. «Այսօր արտասովոր բաներ տեսանք»։ Հիսուսի կյանքի ամեն մի օր մեզ համար դաս է։ Հիսուսի կյանքի ամեն մի հանգրվան, ամեն մի արարք, որ նա գործում էր, հասել է մեզ այսօր, որպեսզի մենք դա ընթերցենք, մտմտանք, խորենք, հասկանանք, թե ինչպեսին է ճշմարիտ ապրելակերպը, ինչպես կարող է ապրել մարդը, եւ այդպես փորձենք վերարժեւորենք այն, ինչ որ մենք ունենք մեր կյանքում։ Իրենի չափանիշը եւ արժեքների չափանիշը մեզ համար Քրիստոսն է։ Այդ իսկ պատճառով Սուրբ Եկեղեցին ամեն օր մեզ առաջարկում է որոշակի ընթերցում Սուրբ Գրքից, եւ ավետարանը միշտ ներկա է ընթերցման մեջ մեզ հիշեցնելու համար, թե ով էր Քրիստոս եւ ով է նա այսօր մեզ համար։ Եվ այսօրվա դրվագը կարծեմ, որ ամենքին ծանոթ մի դրվագ է, եւ չեն կարող մարդիկ իրենց ընկերոջը Հիսուսին մոտեցնել բազմության պատճառով, եւ շատ մի ռիսկային քայլ են դիմում, անծանոթ մարդու կտորը քանդում են եւ վերևից իջեցնում են, հավատք ունենալով, որ Քրիստոս կտեսնի եւ չի բարկանա, չի հանդիմանի նրանց իրանց հանդգնության մեջ, այլ իսկապես իր ողորմությամբ կբժշկի այդ մարդուն, վստահության վերջին հույսն էր իրանց, այլևս այլ տարբերակ չունեին, եւ Հիսուս մշտապես ճամփորդում էր, դժվար էր անդամավորին վայրից վայր տեղափոխել, պահից օգտվելով կարողացան կողնորոշվել եւ իրենց կողնորոշման եւ իրենց հավատքի պատճառով Հիսուս բուժեց անդամավորին։ Եվ շատ հետաքրական է այն հանգամանքը, որ անդամավորից ոչինչ չի պահանջվում, Հիսուս չի հարցնում, անդամավորը կարող է խոսել, անդամավորը դերևս այնպես անհույս, ինչ որ մի մարմին չկա, խոսացող, հասկացող մարդ է, կարող է հարցնել. «Դու զղջում ես քո մեղքերի մեջ, չես զղջում, ինչ ես անում, ինչու ես անդամավորից»։ Որոշակի հարցը փորձ անել, հասկանալ այդ մարդը հավատում է թե ոչ, ապա բժշկեր։ Եվ նման դեպքեր մենք տեսնում ենք Աստվածաշնչում, երբ Քրիստոս հարցնում է, ասում է, հավատում ես, որ կանեմ այդ, կամ կանում ես, եւ այդ հարցումից հետո է իրականացնում։ Եվ այստեղ շեշտը դրվում է այն մարդկանց վրա, ովքեր բերել են։ Ինչպես կարող է այլ մարդկանց հավատքով փրկություն ստանալ ուրիշ մարդ, բավարար մնաց մարդու ազատ ընտրությունը, բավարար մնաց
հազար մի հանգամանք, որ մարդիկ հաշվի են առնելում, առնում, երբ նման հարցերի հանդիպում են։ Ըստ էության, այսօրվա պատումը ներկայացնում է մարդու և եղեցու հարաբերությունները։ Անթամաց մարդու, որ այլևս անկարող է դարձել ինքը իր համար անգամ մեկ քայլ անել։ Շատ պատկերավոր և շատ դիպուկ միջոց է արտահայտելու համար մարդու հոգևոր լիարժեք անկումը։ Մարդ հոգիպես անկում է ապրում, կամ կաղ է դառնում, կամ կույր է դառնում, այդպես աստիճանաբար այդպես անկման վիճակի մեջ է, բայց արդեն հասնում է մի վիճակ, որ ինքը այլևս անթամալույց է, այլևս ինքը ոչինչ չի կարող անել։ Եվ այստեղ է, որ կարիք կա մարդկանց, ովքեր կարողանան իրեն օգնել և ձեռք մեկնել և իրենց հավատքի, իրենց անգամ հոգևոր սխրանքի միջոցով Աստված պարգևում եմ ժշկություն։ Վերջում, ձեր չի ներկայացնում, սակայն Հիսուս այլ մարդկանց գործում և այլ մարդկանց կամքի արտահայտության միջոցով հրաշք է գործում, այդ մարդում վերադարձնում է կյանք։ Եվ այդ մարդիկ, ովքեր հավատքի քայլ են գործել, այլ բան չէ, քան եկեղեցու ներկայությունը մարդու կյանքում։ Դա համայնքն է։ Այն մարդիկ, ովքեր Քրիստոսի մոտ բերեցին իրեն, ներկայացնում են քրիստոնեական վաղ համայնքը, և մարդիկ, որ կարդում են առաջադարում այդ պատումը, որոշակյորեն պատկերացնում են իրենց անգամ այդ դերում, որտեղ Հիսուսի հետ շատերը շփվել են, տեսել են, առնչվել են, և միայն նրանք, ովքեր Քրիստոսին ճանաչել են, միայն նրանք, ովքեր հետևում են Տիրոջը, կարող են նման քայլին դիմել։ Եվ այստեղ շեշտը դրվում է ոչ թե անդամալույցի վրա, ոչ թե հանգամանքների վրա, այս շեշտը դրվում է հենց այն մարդկանց վրա, ովքեր իրականացրեցին կարևորագույն քայլ մարդու կյանքում։ Հետագայում անշուշտ համայնքի գաղափարը զարգանում է, երբ մենք կարդում են գործ կարակերոցը, տեսնում ենք, թե ինչպես է Սուրբ Հոգին կազմում մարդկանց համայնքը, ինչպես են իրենք միավորված և մշտապես գտնվում են աղոթքի մեջ, հացի բեկման, այսինքն հաղորդության խորհրդի մեջ, և Տիրոջը սպասելու մեջ, ունենում են ընդհանուր ամեն բան, ընդհանուր հավատք, ընդհանուր նպատակ, ընդհանուր հասկացողություն, արժեհամակարգ, Քրիստոսով են միավորված, այնքանով, որ անգամ իրենց ունեցվածքը իրենք հանձնում են առաքյալներին և ապրում են միասնական ընտանիքի և այդպես մի կատարյալ ինչ-որ մի մարդկանց խմբի ձևաչափով։ Եվ Աստված տեսնելով այդ համայնքի նվիրումը, տեսնելով իրենց պատրաստակամությունը, իրենց խիզախությունը, հետևելու իրեն, մշտապես ավելացնում էր մարդկանց եկեղեցում։ Գործ կարաքելոցի հեղինակը Սուրբ Ղուկաս ավետարանիչ ասում է, Աստված ամեն օր ավելացնում էր փրկվողներին համայնքին կամ եկեղեցում։ Ոչ թե ուղղակի մարդկանց, այլ փրկվողների մարդիկ, ովքեր գալիս են եկեղեցի փրկություն ստանալու համար։ Արդեն եկեղեցում գտնվում են մարդիկ, ովքեր փրկվում են, և իրենց քանակը մշտապես ավելանում է, և ավելանում է Տիրոջ անշուշտ շնորհով և Տիրոջ օգնությամբ։ Եվ անշուշտ քրիստոնեական համայնք ունի հսկայական պատմություն, 20 դարերի պատմություն, և շատ բաներ կան, որ մենք այսօր կարդալով առաջի դարվա համայնքի պատմությունը մեզ չենք տեսնում այնտեղ, և շատ մեծ տարբերություն կա այսօրվա քրիստոնյայի և առաքելական շրջանում ապրող քրիստոնյայի միջև։ Ոմանց կարող է թվալ, որ միգուցե նոր կտակարում ներկայացված այդպես ավելի իդեալական պատկեր է, որ պատմաները չեն գրել, բայց միայն գրել այն, ինչը կարող է օրինակ ծառայել, բայց երբ մենք ուշադիր ենք կարդում նոր կտակարան, տեսնում ենք, որ ոչ, նկարագրված են բազմաթիվ առատներ, որոնք կային համայնքի մեջ, տարբեր տեսակի սխալներ, որ գործել են մարդիկ,
Պողոս Արաքյա ու Կորինթոսին ուղված նամակում թվարկում է այդպիսի մեղքեր, որոնց մասին անգամ գրել ամոթ է, ինչպես նա ասում։ Բայց այդ ու հանդերց համայնքը հզոր կենթանի և պրկված մարդկանց մշտապես աջող թվով մի գործող մարմիններ և այդ համայնքի միջոցով, որ անդամալոց դարձած հասարակությունը կարողանում էր վեր առնել և քայլել և Քրիստոսով փոխել իր կյանքը։ Ամենամեծ հասարակությունները, ամենազարգացած երկրների հասարակությունները կարողացել են հետհանցական խավարից գալ դեպի Քրիստոս, այդ փոքր խմբից սկսած մեծ հզոր համայն դարձած մարդկանց ջանքերով և հավատքով։ Իրենք են, որ բերել են դեպի Քրիստոս և կերտել են այնպիսի մի իրականություն, այնպիսի մի քաղաքագրթություն, որի շնորհիվ դեռևս աշխարհը ապրում է և հույս ունի գնալ դեպի Աստված։ Այնպիսի մի խորը հիմքեր են դրել, որոնք ինչքան մարդիկ փորձում են քանդել, դեռևս չի ստացվում այդ քանդումը։ Եվ մենք այսօր այստեղ հավաքվածներս, մենք ենք այսօր նույն համայնքի շարունակողներ։ Եկ մի մտածեք, որ այդ կապը կտրվել է, որ մենք կապ չունենք այն մարդկանց հետ, ովքեր բերել են անդամալություն և Քրիստոսը մոտ մոտեցրել են, կամ այն մարդկանց հետ, ովքեր գործ կարակելացում անձնվել կերպով հետևում էին Քրիստոսը։ Մենք ամենքս նույն համայնքի անդամներ ենք, մենք ամենքս կազմում ենք մեկ ամբողջություն։ Սուրբ Արաքյաները, իրենց աշակերտները, Սուրբ Տիրամայրը, հետագայում մեծ սրբերը, ճգնավորները, վարդապետները, այդ անթվելի և անհամար մարդիկ կազմում են մեկ ամբողջություն, որը կոչվում է Քրիստոսի մարմին։ Իրար եղբայրներ և քույրեր են, անկախ ժամանակից, անկախ խոչընդոտներից, անկախ տարբեր խանգարից միջոցներից, մենք մի ամբողջություն ենք, մի համայնք ենք և այդ գիտակցումը եթե ունենանք, մենք նույնպես կարող ենք ոչ միայն մեր անձի համար օգտակար լինել, այլ կարող ենք նաև այլ մարդկանց բերել դեպի Քրիստոս։ Դա է պտուղը մեր հոգևոր կյանքին։ Մենք տարիներով գտնվում ենք եկեղեցում, աղոթք ենք անում, խոկում ենք, հսկում ենք եւ այլն, բայց դրա պտուղները շատ քիչ են։ Պտուղը այն է, երբ դու արդեն գրելով քո մեջ Աստվածային շնորը դառնում ես վարակիչ այդ շնորհով, որ քեզ տեսնելով մարդիկ իրենք նույնպես ուզենան մուտք գործել եկեղեցի և նույնպես կուզենան ամեն ինչ թողած հետևել Քրիստոսին։ Բայց երբ տեսնեն, որ դու էլ ամեն ինչ թողած հետևում ես և դրա մեջ կա իմաստ և նպատակ, եթե դու մի ոտքով աշխարհի ճանապարհին ես, մյուս ոտքով հոգևոր կյանքում, միտքը մեկ այստեղ, մեկ այնտեղ, դու էլ չգիտես դու ով ես, երբ էլ դու քո օրինակով մարդու կյանքում ոչ մի դեր չես խաղալ։ Քրիստոնյայի մեծագույն քարոզչական միջոցը իր անձի օրինակն է, ինչպես նա կարող է հավատքի սխրանքով փոխել ինքն իրեն և փոխել այն աշխարհը, որը անդամալուծի պես պարկած է և ոչինչ չի կարող անել հոգևոր իրականության մեջ։ Այսօրվա հայ հասարակությունը մեծամասամբ այն անդամալույսն է, որը սպասում է, թե երբ կգան իր հետևից մի քանի հոգի կվերցնեն և կտանեն դեպի Քրիստոս։ Անկարող տարբեր անարակությունների, մեղքերի, հիմարությունների և անթիվ հանցանքների մեջ թաղված, սպասում է, թե երբ կգա այն պահը, երբ իրանք ասեն, թե թողնված են քո մեղքերը, վեր կաց և քայլիր։ Եվ միջնորդը Քրիստոսի և այդ անդամալույսի պետք է մենք լինենք, որ պետք է ամեն ինչ մոռացած, ամեն բան թողած, չմտածելով, թե մարդիկ ինչ կասեն, ինչպես կլինի, ինչ հետևանքներ կբերեն մեզ համար, քայլը գործենք և մեր հավատքի օրինակով և սխրանքով կարողանանք այս կարճ կյանքում գոնե մի փոքր քայլ անել, որպեսզի
Քրիստոս ապրի մեր մեջ եւ մեր ազգի մեջ։ Եվ դա սկսում է անշուշտ աղոթքով եւ ավարտվում է աղոթքով։ Այդ իսկ պատճառով եկեք մեր աղոթքը ընդունենք նաեւ մեր մերձավորներին։ Հիշենք այսօր բոլոր մարդկանց, ովքեր ունեն մեր կարիքը եւ մեր աղոթքի կարիքը։ Վստահաբար դուք ունեք նման մարդիկ ձեր շրջապատում, ձեր հարևաններից, ձեր ծանոթներից, ովքեր շատ ու շատ ունեն Քրիստոսի կարիքը։ Եթե չգիտեն ինչպես գան դեպի Քրիստոս, չգիտեն ինչպես հարաբերություն ստեղծեն Քրիստոսի հետ, վախենում են քայլանել, կորած են, մոլորված են, ընկած են, չկան, անթամալից պարկած են եւ սպասում են, թե երբ կգային բաղձալի պահ եւ Աստված իրենց կտա նոր կյանք։ Իրենց համար աղոթք անենք, մեզ համար աղոթք անենք, որպեսզի Տերը մեզ ուժ, կորով, զորություն տա, արթուն լինել եւ մշտապես գործող լինել մեր հոգեոր կյանքում, եւ անշուշտ ապարենենք Տերոջը հույս ունենալով, որ իսկապես մի օր մեր անդամավորությունը, մեր մեռելը, որը մենք ամեն օր առնչվում ենք, մեր իրական հասարակությունը վեր կգնա եւ կքայլի։ Ամեն։ Ամեն։ Oh.
Այլ երկնավոր Աստված շնորհիվ որ առաքեցած ոգի փոսիրը դիտ իր խնքի մոլորյա ոչնի մեղա երկինես եւ առաջիկո ընկածիս որպես անառակ ոգի եւ զգեցոյին սպատմության զառաչին զոր մեկացանը որ եւ ողորմյան խորհրդացած դիտ ծոցանուս Որդի Աստծո Աստված ճշմարիտ որի չարը հայրական ծոցից եւ մարմին առար Սուրբ Կույս Մարիամից մեր փրկության համար Խաչվեցիր, թաղեցիր եւ հարություն առար մեռելներից եւ փառքով համբարձրեցիր արհայր։ Եղա երկնքի եւ քո առաջ հիշիր ինձ, ինչպես ավազակին եւ գազ քո արքայությամբ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամեղիս։ Ոգի Աստուծո Աստված ճշմարիտ, որի չերի հորդանան եւ վերնատուն եւ լուսավորեցեց ես մոգոսությամբ Սուրբ Ավազանի։ Մեղա երկինս եւ առաջիկո, Մաքրիասիս հերստին աստվածային հրովքո, որպես հրեղեն լեզվով զարագյալսան, եւ ողորմյան պարատացոց եւ ինձ բազմամեղիս։ Տեսող ամենայնի, մեղա քեզ Քորթո բանի եւ գործով ջնջած ծերագի հանցանած իմոց եւ գրյալ ժամանակի մի դպրության կենաց եւ ողորմյա քո առաջոց եւ ինձ ոսման արես։ Զանգներ քնում մեղակես կամա եւ ակամա։ Գիտության եւ անգիտության։ Թողություն շնորհիվ մեղավորիս խազի Սուրբ Ավազանի ծնունդից մինչեւ այսօր մեղանչել եմ աստվածության առաջ իմ զգայարաններով եւ մարմնիս բոլոր անդամներով եւ ողորմի քո առաջացումներից Ուրախանալ դեպի տարբան աչաց իմ ոձ երկյուղ խոսում, ոչ եվս հայրայրը, եվ ականջած նոց ոչ ախորշել ասերես բանս չարություն, եվ բերանայ իմ ոչ խոսել ասետություն, իմ սրտի իմ աշխարես չարություն, եվ ձերած նոց ոչ գործել ման իրավություն, եվ ոտի թիմոց ոչ գնել ճանապար ասանալություն, այլ ուղի աս շարժում ու սոցալիներ միշտ սպատյանած խոս ամենայնի, եվ ողոյ միակ հողարերացոց և ինձ բազանալիս։ Ուղ կենթանի Քրիստոս, սուր սիրով քո զոր արգել երկիր, որ ոգե անձի, զի արես է ոգ հողիմ, եվ սրկես ես խիրջ նկատումուս, եմ արգես ես արևս մարմրմիմ, եվ արես ես հույս գիտության կորկի սրտնում, եվ ողոր միան կորարած ոտ եվ ինձ բազմանալիս։ Իմ աստություն նոր Իսուս, որ ինձ իմ աստություն զբարիս խորերդ եւ խուսերի ուզեր, առաջի կանում են ժը, իչար խորդոց, իտանդից երի գործոս պրկյազիս, Եվ որ միակ առարածոց եւ ինձ բազմամերից։ Բարիք կամեցող Տեր կամ առար, մի թող ինձ իմ անձի կամքով գնալ, այլ առաջնորդիր ինձ միշտ լինել ըստ քո բարեսեր կամքի եւ որ միր քո առարածներին եւ ինձ բազմամերից։ Արքա երկնավոր, տուր ինձ արքայություն քո, Ձեր խոստացար սիրելի աձկոտ, եւ զորացող սիրտի մատած մեղս, եւ սիրելս քեզ միայն, Եվ առնելս կամս քո, եւ ողորմյան քո առարածոց եւ ինձ բազմանալիս։ Նամով առարածոց, պատյան շարնակ խաչի քո սուքի ես մարմինի, ի պատրանած մեղոց, ի փորձության ստեղած, եւ մարդոս անիրաված, եւ ամենայն վտանգից հոգվո եւ մարմնո, եւ ողորմյան քո առարածոց եւ ինձ բազմանալիս։ Աղապան ամենայնի Քրիստոս, աշկող անիմիցին վերային, ի տվերի եւ ի գիշերի, ի նստի դիտան, ի քնանի ճանապարհին ընջել եւ ի առնել, սի մի երբեք սասանեցայց, եւ ողորմյան քո առածոց եւ ինձ բազմամերես։ Աստված եմ, որ բանասը զրնք ու երնու զանմայն արարածս ողորմության քո, քեզ հանձն արդեն զանմայն, դու հոգայը պատրաստի ասպետս հոգվոր եմ արդում եմ նրայս ինդենի չարիտյան, եւ ողորմյան քո առածոց եւ ինձ բազմամերես։ Ի բարիսովություն, եւ բերորիայի ուղղին սոսկալի ունական, եւ զերկյուգ եմ եմ, եւ սեր ակրության, եւ զրջացած իմ եղար, եւ կորդես ինձ արդարություն, եւ ողոր միակ բարարած ոսիր ինձ մացավորիս։ Աղբիր անմահության, աղբերացոյի սոսկային է, զարդասուս աշխարության որպես որնիկի, զիլվացից պսնելը սանձիմը, առաջ կան զերանել իմ աշխարես, եւ ողոր միակ բարարածոց եւ ինձ բազմանալիս։ Պարգևիչ ողորմության, պարգևիր ինձ ուղափառ հավատքով եւ բարի գործով եւ քո Սուրբ Մարմնի եւ Արյան հաղորդությամբ գալ քեզ մոտ
եւ ողոր մի քո արածներին եւ ինձ բազմամերես։ Բարի արտել, հրեշտակի բարվո հանձ նարես ձեզ իս քաղցրության պավանդել սոգին, եւ անխրով անցուցանել ընդ չարություն այս օցան, որ քեն իներ քո երկնից, եւ ողոր մի քո արարածոց եւ ինձ բազմամերես։ Լույս ճշմարիտ Քրիստոս, արժանավորյա սոգին, ուրախությամբ տեսանես լույս թռածքով ի կոչման ապուրեն։ Եթե համչեր հուսով բարյած օթևանս արդարոց, մինչև օր մեծի գալիս ձյանքով, եւ ողոր մի քո արարածոց եւ ինձ բազմամերես։ Դատավոր արդար, որ ժամ գաս փառոք, որ դատելս կենդանիս եւս մեռյալս, մի մտաների դատաստան ընծարայքում, այդ քրկիազիս յահովիտենական հրույն եւ լսելյարը ինձ հետ սերանավետ կոչման արդարոց, երկնից արդարությանը եւ ողորմյակ օրածոց եւ ինձ բազմանավես։ Ամեն ողորմ դեր, ողորմի ամենայն հավատացնոց եւ ինձ մողձ եւ օտարած, ծանոթից եւ անծանոթից կենդանիներից եւ նրանոց, շայայի թշնամյանց եմ ոտի ատելյածս թողությունին, որ պարես հանցանաց։ Եվ դարձով նսայի չարյած նզոր կանապասին զիվ ողորմության կվարդանում եմ։ Եվ ողոր միակ կվարդանցոց ինձ բազում եմ։ Հարավորյան դեր ընդունի։ Եվ սրբոց արաքելոց, մարգարեից, վարդապետած, մարդիրոսած, հայապետած, ճգնավորած, կուսանած, երկանած, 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 եր կեզ պար, եր կեզ պողություն, ամբանանի սուր երկությանը, ավիճանց, ավիճանց, ամայն։ Առաջնորդ